Բարձրանալը հետաքրքրը շարժ բառ է։ Այն նշանակում է շարժվել կամ ընթանալ որոշակի ուղղությամբ, սովորաբար վեր կամ առաջ։ Ինչը բարձրացրեց Հիսուս Քրիստոսին դեպի պատվիային վայրը, որ նա ունի հիմա։ Եվ ինչու նրան տրվեց մի անուն, որ բարձր է բոլոր անուններից։ Ոչ մի թագավոր, ոչ մի նախագահ, ոչ մի չեմպիոն չունի այնպիսի անուն, որ ավելին է թե իշխանությամբ, թե զորությամբ։ Աստծո խոսքը պարզորոշ կերպով ասում է մեզ, որ դա կապված է խոնարհության հետ։ Պողոսը հայտարարում է, որ Հիսուսը կերպարանքով մարդու պես գտնվելով իրեն խոնարհեցրեց և հնազանդ եղավ մինչև հիմա, և այն էլ խաչի մահը։ Նրա համար էլ Աստված շատ բարձրացրեց նրան, և նրան մի անուն շնորհեց, որ ամեն անունից ավելի բարձր է։ Խոսքն ասում է մեզ նույնպես, որ եթե մենք կարող խոնարհվենք Աստծո զոր ձեռքի տակ, նա կբարձրացնի մեզ ճիշտ ժամանակին։ Ջոն Բիվերը կիսում է այս ազատագրող ուղերձով Հիլսոնգ եկեղեցու կոնֆերանսին Սիդնեյում, Ավստրալիայում։ Մենք աղոթում ենք, որպեսզի դուք նույնը չմնաք այն լսելուց հետո։ Ես հավատում եմ, որ մենք շատ հզոր հավաքույթ ենք անցկացնելու այս առավոտ, այնպես որ եկեք անցնենք աղոթքին և խոսքին։ Հայր Հիսուսի անունով մենք այնքան շնորհակալ ենք այն ամենի համար, ինչ դու անում ես մեր կյանքերում։ Մենք հավատում ենք մեծ բաների այս շաբաթ, Տեր, մենք հավատում ենք, որ այս շաբաթ դու կգերազանցես մեր սպասումները, և ես խնդրում եմ քեզ Աստծո Սուրբ Հոգի, որպեսզի դու տաս ինձ ոչ թե պարզապես խոսքեր, այլ որպեսզի ես կիսվեմ այսօր նրանով, որ կա քո սրտում։ Ես խնդրում եմ սա Հիսուսի անունով, որպեսզի քո զորավոր ներկայությունը գա այստեղ, և ես հրճակում եմ, որպես քո ծառա, թող քո արքայությունը գա և քո կամքը կատարված լինի այս վայրում, այս առավոտ և այս երեկո, երկրի վրա ինչպես որ երկնքում։ Մենք տալիս ենք քեզ ողջ փառքը և պատիվը դրա համար Հիսուսի զորավոր աննման մեծաշուկ և հրաշալի անունով, և ով որ համաձայն է թող գոչի։ Իսկ հիմա նախապես գոհացեք Աստծուց այն բանի համար, որ նա պատրաստում է անել, դե գոհացեք նրանից։ Ամեն, ամեն։ Լավ, դուք կարող եք նստել։ Այս առավոտ ես ցանկանում եմ, որպեսզի դուք բացեք Եսայայի գրքի 6-րդ գլուխը ձեր աստվածաշնչերում։ Եթե ձեր աստվածաշնչերը ձեզ հետ չեն, ոչինչ, հույսով եմ, որ իմ PowerPoint-ը կաշխատի և դուք կարողանաք կարդալ աստվածաշնչյան խոսքերն էկրանից։ Ես ցանկանում եմ ասել այս երեկո, որ այս տարի 2007-ին իմ աղոթներում ես երկու անգամ աղոթել եմ Աստծուն անձամբ իմ համար։ Առաջին հերթին ես աղոթում էի, Հիսուս, ես ցանկանում եմ ավելի մոտ լինել քեզ, քան երբևէ եղել եմ իմ կյանքում։ Եվ երկրորդն ինչի համար ես աղոթում էի, որպեսզի ես լինեմ ավելի արդյունավետ քեզ փառք բերելու և քո փառքի համար պտուղ բերելու մեջ ավելին, քան երբևէ։ Այս առավոտ ես ցանկանում եմ խոսել առաջինի մասին։ Եսայայի գրքում մենք գտնում ենք առաջին խոսքում։ Ես կկարդամ առաջին 4 խոսքերը։ Եսայա 6:1-4. Ոզյա թագավորի մեռած տարին տեսա Տիրոջը։ Պարզապես թույլ տվեք, որ մի պահ սա թափանցի ձեր սիրտը։ Տեսա Տիրոջը բարձր և վերացած աթոռի վրա նստած, և նրա քղանցքը լցրել էր տաճարը, սերով բեները կանգնել էին նրանից վերև, որոնց ամեն մեկը 6 թև ուներ։ Այստեղը չի տեղավորվում կրոնական մտածելակերպ ունեցող շատ մարդկանց մտքում 6 թևերով հրեշտակներ։ Եվ մեկը կանչում էր մյուսին և ասում. Սուրբ, Սուրբ, Սուրբ է զորաց Տերը, բոլոր երկիրը լիքն է նրա փառքով, և դրանդիքի հիմերը երերացին աղաղակողի ձայնից, և տունը ծխով լցվեց։ Այստեղ մեր թվարկությունից առաջ 704 թվականն է։ Այս մարդու անունը Ամոսի որդի Եսայա էր։ Մեզանից մեծամասնություն այստեղ գիտի նրան որպես մարգարե, այնուամենայնիվ մեզանից ոման գիտեն, որ նա նույնպես քահանա էր, որպես քահանան ալիազորված էր սրբարանը մտնելու համար։ Այդ ժամանակ Իսրայելում խաղաղություն էր, և ես կարող եմ պատկերացնել Եսայային սրբարանում անմիջապես վարագույրի առջև, և նա կարիք է զգում երեսնի վայր աղաղակել Աստծուն, և հանկարծակի վարկյան չանցած մի ակնթարթում նա տեղափոխվում է այդ տաճարից և վայրեջ կատարում անմիջապես այն սրահի մեջտեղում, որտեղ որ Աստծո գահն է։ Right in the middle of the throne room of God.
Դուք պետք է հասկանաք, որ Աստծո գահի սրահը մի վեհաշուկ վայր է։ Անգամ մի մտածեք այս փոքրիկ դահլիճի մասին։ Աստծո գահի սրահը տեղավորում է 100 միլիոնից մինչև 1 միլիարդ մարդ, այնպես որ մենք չենք խոսում այն մասին, թե քանի քառակուսի մետրանոց էր այդ սրահը, այլ թե քանի քառակուսի կիլոմետրանոց էր։ Դուք հասկանում եք, թե ինչ եմ ասում, և երբ ես այն տեսավ տիրոջը, առաջինը, որ նա նկատեց, անձամբ Տերն էր, և այդ հսկայական հրեշտակները։ Եվ այս հրեշտակները նայում էին մեկը մյուսին և բարձրաձայն ասում էին. Սուրբ! Այժմ թույլ տվեք ասել հետևյալը. Այս հրեշտակները, ինչպես Աստվածաշունչն է ասում, բարձրաձայն ասում էին «Սուրբ, Սուրբ, Սուրբ» է։ Ես գիտեմ, որ մենք մի հիմն ենք գրել դրա մասին, բայց ես պատրաստվում եմ մի բան ասել ձեզ, նրանք չէին գոչում «Սուրբ, Սուրբ, Սուրբ» է։ Նրանք գոչում էին «Սուրբ» է, այնքան բարձր, որ Եսայան գրում է սա 3 անգամ։ Եթե հրեաները ցանկանում էին շեշտել այն, ինչ գրում էին, նրանք գրում էին դա 2 անգամ։ Մեր անգլերեն Աստվածաշնչում մենք մեծացնում ենք տառաչափը, մկացնում ենք բառերը և բացականչական նշան ենք դնում։ Հրեաները միևնույն բառը 2 անգամ էին գրում։ Եթե դուք կարդացել եք Մատթեոսի ավետարանը, Հիսուսն ասում է, ոչ թե «Ամեն ինչ Տեր, Տեր» ասողը կմտնի երկնքի արքայությունը։ Հիսուսը չուներ խնդիրներ արտասանության հետ։ Ձեզ այս քանիսը գիտի դա։ Եթե դուք Մատթեոսի տեղը լինեիք, ապա կլսեք, թե ինչպես Հիսուսն ասում է, ոչ թե «Ամեն ինչ Տեր» ասողը կմտնի երկնքի արքայությունը, և Մատթեոսը 2 անգամ գրում է դա փոխանցելու համար։ Դուք տեսնում եք, թե ինչպես է ասում Հովանեսի ավետարանում. «Ճշմարիտ, ճշմարիտ ասում եմ ձեզ», և այսպես շարունակ։ Հրեաները շատ սակավաթիվ դեպքերում էին ուժգնացնում բառը մինչև հաջորդականության 3-րդ աստիճանը։ Խոսքը 3 անգամ գրելը նշանակում է ուժգնացնել այն միջև շեշտման ամենաբարձր աստիճանը։ Դուք այլևս չեք կարող ավելի ուժգեն շեշտադրել այն, և հրեաները շատ մանրակրկիտորեն էին ընդունում իրենց խոսքերը, այնպես որ դուք տեսնում եք, որ Աստվածաշնչում ընդամենը 1 անգամ է, որ տիրոջը բնորոշ հատկանիշը բարձացվել է միջև հաջորդականության 3-րդ աստիճանը, և դա Հայտության 4-րդ գլխում և Եսայայի 6-րդ գլխում է, երբ մենք լսում ենք, որ հրեշտակները կամ սերովբենեն ասում են «Սուրբ, Սուրբ, Սուրբ» է։ Որքան զարմանալի է ինձ համար, որ նրանք չեն գոչում «Սեր, Սեր, Սեր»։ Արդյոք Աստված Սեր է? Անշուշտ, նա չունի Սեր, նա Սեր է։ Նրանք չեն գոչում «Զորավոր, Զորավոր, Զորավոր»։ Արդյոք Աստված զորավոր է, անկասկած, բայց նրանք դա չէ, որ գոչում էին։ Արդյոք նա հավատարիմ է? Այո, բայց նրանք չեն գոչում «Հավատարիմ, հավատարիմ, հավատարիմ»։ Նրանք գոչում էին «Սուրբ է»։ Նրանք հիմ չէին երգում, այնպես չէր, որ նրանք հիմն էին երգում, որպեսզի Աստված իրեն լավը զգար։ Ես գիտեմ, որ դուք հիմն եք գրել, բայց նրանք չէին անում դա։ Նրանք բառացիորեն արձագանքում էին նրան, ինչ տեսնում էին։ Ամեն վարկյան նրա փառքի ևս մի կողմ էր բացվում, և նրանք գոչում էին մեկը մյուսին «Սուրբ»։ Նրանք այնքան բարձր էին գոչում դա, որ Աստվածաշունչն ասում է, որ գահի սրահի դռան կողափայտերը ցնցվում էին։ Գիտեք, շինարարներն ասել են ինձ, որ տան կառուցվածքի ամենակայուն մասը դռան ներսի կողափայտերն են։ Դուք ինձ հետ եք, Ֆլորիդայում, որտեղ ես ապրում էի, ասում են, եթե փոթորիկ է և դու բավականին հիմար չես ապրելու համար, մտիր դռան կողափայտերի տակ և մի մնա տան ներսում, դա ամենակայուն մասն է։ Մեկ բան է աղմուկով երկրի վրա գտնվող որևէ դռան կողափայտերը ցնցելը, և մեկ այլ բան է սուրբ գոչելով ցնցել մի շենք, որ 100 միլիոն մարդ է տեղավորում։ Դուք ինձ հետ եք։ Գիտեք, հրեշտակները չէին ասում «Աստված գիտես, մենք արդեն 10 միլիարդ տարի է, ինչ անում ենք սա, մենք ընդմիջում կունենանք, իսկ դու մեկ այլ երկրպագության թիմ կազմիր, որպեսզի մենք կարողանանք գնալ և տեսնել տիեզերքի այլ մասերը»։ Ինչու? Որովհետև ողջ արարչագործության մեջ չկա ոչինչ ավելի գեղեցիկ, քան ինքը Արարիչը։ Նրանք չեն ցանկանում լինել որևէ այլ տեղում, և երբ Եսայան տեսավ տիրոջը, նա չգնաց, նա մնաց հենց այդտեղ, վաո, նա այդպես չարեց, նա գոչեց «Վայ ինձ»։ Եվ գիտեք, թե ինչն է զարմանալի, Եսայան աստվածավախ մարդ էր, նա արդարություն էր քարոզում։ Եթե դուք կարդաք Եսայայի 5-րդ և 3-րդ գլուխները, ապա նա գրում է «Վայ հարբեցողներին, վայ հպարտներին, վայ նրանց, ովքեր չարը բարի են անվանում, իսկ բարին չար»։ Բայց եթե հասնենք Եսայա 6-ին, և նա մի հայաց գցեց տիրոջ վրա, և արդեն «Վայ հարբեցողներին և բարին չարը անվանողներին» չէր, այժմ «Վայ է ինձ»։ Էր ինչ էր տեղի ունենում։ Իր կյանքում առաջին անգամ նա գիտակցեց, թե ում է ինքը ծառայում, թեև նա աստվածավախ մարդ էր, և առաջին անգամ նա պատկերացրեց, թե ով է ինքը Սուրբ Աստծո առջև։ Դուք ինձ հետ եք։ Այժմ, երբ Եսայան աղաղակեց «Սուրբ ես», կատարվեց հետևյալը. Սերովբեներից մեկը վերցրեց խորանի ածուխներից մեկը և մաքրություն բերեց նրան։ Դրանից հետո Աստված խոսեց.
Աստված ասաց, ով կգնա մեզ համար։ After the angel brings the cleansing, then God speaks. God says, who will go for us? Now, how many Քանիսդ գիտեիք, որ երբ Աստված խոսում է, ասես արբանյակային ճառագայթներ են գալիս։ Դե խոսեք ինձ հետ։ Ձեզ այս քանիսը գիտեն, որ հենց հիմա այստեղ արբանյակային ճառագայթներ են գալիս, ճիշտ է։ Այստեղով հենց հիմա Fox-ի ճառագայթներ են անցնում, CNN-ի ճառագայթները հենց հիմա այստեղ են։ Բայց մեզանից ոչ ոք չի ստանում դա, քանի որ մենք ընդունիչ չունենք, այդպես չէ։ Ահա թե ինչ է կատարում, երբ Աստված խոսում է։ Զարմանալի է, որ Աստված խոսեց Եսայայի հետ այն բանից հետո, երբ նա մաքրվեց, եւ զարմանալի է, որ ողջ Իսրայելի ազգում կար միայն մեկ մարդ, որ լսեց նրան։ Առաջինը նա մաքրվեց նրա փառքին պարզապես մի հայաց գցելու արդյունքում։ Երբ դուք տեսնում եք նրա փառքը, դուք մաքրվում եք։ Ես մտորում էի սրա շուրջ եւ աղոթում էի, ես իմ աղոթքի սենյակում էի եւ աղաղակում էի Տիրոջը։ Ես ասացի Աստված, ահա թե ինչ է պետք ինձ իմ կյանքում։ Ես Հիսուսին նորովի տեսնելու կարիք ունեմ։ Ես նրան նորովի տեսնելու այնքան մեծ կարիք ունեմ, ես նրան տեսնելու կարիք ունեմ։ Ինչու? Որովհետև Աստվածաշունչն ասում է, որ մենք փառքից փառք ենք գնում նրան նայելով։ Մենք չենք գնում փառքից փառք նոր ուսմունքներով։ Նոր ուսմունքն օգնում է մեզ, որպեսզի մենք հաստատվենք, այն զորացնում է մեզ, բայց խոսքն ասում է, երբ մենք տեսնում ենք նրան, ահա թե ինչու եմ ես անչափ սիրում այս եկեղեցին։ Մենք երկրպագում ենք, մենք տեսնում ենք նրան, մենք գնում ենք փառքից փառք։ Դուք ինձ հետ եք, դուք ինձ հետ եք։ Աստված ահա թե ինչի կարիքն ունի Ամերիկայի եկեղեցին։ Մենք կարիք ունենք նորովի տեսնել Հիսուսին, եւ Սուրբ Հոգին խոսեց ինձ հետ եւ ասեց. «Կանգ առ»։ Ես այդպես չեմ սկսել այդ խոսքը, ես ասացի. «Ինչ, դու ինիկատի ունես»։ Նա ասաց. «Վերադարձիր եւ կարդա սկզբից»։ Այնպես որ ես յետ վերադարձա եւ կրկին կարդացի այն, այնպես որ նայեք այստեղ։ Շտկեք PowerPoint-ը։ Ոզիա Թագավորի մեռած տարին Սուրբ Հոգին խոսեց ինձ հետ եւ ասաց. «Կանգ առ»։ Ջոն Ոզյան պետք է մահանար, մինչև որ Եսայան կարողանար նորովի տեսնել ինձ։ Ես ասացի. Իսկ ով է ընդհանրապես այդ Ոզյան։ Իհարկե, եթե Աստված գրել է ինչ-որ մեկի մասին Աստվածաշնչում, նա չի ասի ձեզ նրա մասին։ Ինքներդ ստուգեք դա։ Այնպես որ ես գտա նրան երկրորդ մնացորդած 26-րդ գլխում։ Վերցրեք ձեր Աստվածաշնչերը եւ բացեք այն երկրորդ մնացորդած 26-րդ գլուխը։ Եթե չունենք, մենք կցուցադրենք այն էկրանին։ Նայեք երկրորդ մնացորդած 26-րդ գլխի առաջին խոսքը։ Եհուդայի բոլոր ժողովուրդը առավ Ոզյային, որ այն ժամանակ 16 տարեկան էր, եւ թագավոր արին նրան իր հայր Ամասիայի տեղ։ Նա կառուցեց Ելաթը եւ նրան յետ դարձրեց Հուդային, երբ որ թագավորն իր հայրերի հետ ննջել էր արդեն։ Ոզյան 16 տարեկան էր, եւ երբ որ թագավոր եղավ, եւ 52 տարի թագավորեց Երուսաղեմում, եւ նրա մոր անունն էր Եկելիա Երուսաղեմից։ Այժմ նայեք 4-րդ խոսքին։ Եւ նա ուղղություն արավ Տիրոջ աչքի առաջին, բոլորովին ինչպես որ իր հայր Ամասիան արել էր։ Ես ցանկանում եմ հարց տալ ձեզ. Ոզյան լավ թագավոր էր թե վատ։ Ես չեմ լսում բոլորին։ Նա լավ թագավոր էր։ Քանի որ Հուդայում մի քանի չար թագավորներ կային, նա լավն էր։ Եվ նկատեիք, որ նա արդարությամբ էր վարվում Տիրոջ աչքի առջև։ Այժմ նայեք 5-րդ խոսքին։ Եվ խնդրում էր Աստծուն Զաքարիայի օրերում, որ Աստծո տեսիլքներին հմուտ էր, եւ քանի ժամանակ որ նա խնդրում էր Տիրոջը, Աստված նրան հաջողություն անգլերենում բարգավաճում էր տալիս։ Ես ցանկանում եմ, որ դուք կրկին նկատեք սա, քանի դեռ նա փնտրում էր Տիրոջը։ Տերը նրան բարգավաճ էր դարձնում։ Ուշադրություն դարձրեք, այստեղ չի ասում, քանի դեռ նա փնտրում էր իր ազգի հաջողությունը։ Այստեղ չի ասում, քանի դեռ նա փնտրում էր իր ծառայության հաջողությունը։ Այստեղ ասում է, քանի դեռ նա փնտրում էր անձամբ Տիրոջը, Աստված բարգավաճ էր դարձնում նրան։ Եկեք այժմ խոսենք բարգավաճման մասին։ Դե արդյոք նա բարգավաճեց։ Նա սկսեց վերականգնել Հուդայի սկզբնական փառքը։ Առաջին հերթին նա բացեց այն ջրհորները, որոնք չորացել էին։ Գյուղատնտեսությունը սկսեց արագորեն զարգանալ։ Երբ ձեր գյուղատնտեսությունը զարգանում է, տնտեսությունը նույնպես զարգացում է ապրում։ Իսկ երբ ձեր տնտեսությունը զարգացում է ապրում, ձեր հարկերն են բարձրանում։ Եվ երբ ձեր հարկերը բարձրանում են, դուք կարող եք զորացնել ձեր ռազմական ուժը։ Իսկ դրանից հետո նա սկսեց գravel այն քաղաքները, որ փղշտացիները գravel էին իր հայրերից նրանց անհնազանդության պատճառով։ Եվ ես ցանկանում եմ ասել ձեզ, մի քանի տարում նա գրեթե վերականգնեց Հուդայի այն փառքը, որ այն ուներ Սողոմոնի եւ Ռոբովամի ժամանակներում։ Եվ տեսեք, թե ինչ կատարվեց այն բանից հետո, երբ նա արեց դա մի քանի տարում։ Խոսք 16-րդ, բայց երբ որ զորացավ, բոլորը ասեք զորացավ։
Երբ որ զորացավ, այն ժամանակ սիրտը հպարտացավ, անգլերենում բարձրացավ։ Բոլորդ ասեցեք, բարձրացավ։ Ինչ է դա։ Դե թույլ տվեք, որ լսեմ ձեզ։ Դա հպարտություն է, այդպես չէ։ Բայց երբ որ զորացավ, այն ժամանակ սիրտը հպարտացավ միջև չարություն գործելու, եւ հանցան գործեց իր Տեր Աստծո դեմ, եւ մտավ Տիրոջ տաճարը, որ խունկի սեղանի վրա խունկ ծխի։ Եւ նրա ետևից Ազարիա քահանան մտավ, եւ նրա հետ Տիրոջ 80 քահանաները, որ զորավոր մարդիկ էին, եւ նրանք Ոզյա թագավորի դեմ կանգնեցին եւ ասեցին նրան. «Քո գործը չէ, որ Ոզյա, որ Տիրոջը խունկ ծխես, այլ Ահարոնի որդի քահանաները, որոնք սրբված են խունկ ծխելու»։ Դուրս եկ սրբարանից, որովհետև հանցան գործեցիր եւ սա քեզ համար պատիվ չէ Տեր Աստվածանից։ Եվ Ոզյան բարկացավ եւ ձերքին էր բուրվառը, որ խունկ ծխի, եւ նա քահանաների վրա բարկանալիս բորոտությունը երևեցավ նրա ճակատին, եւ նա մահացավ որպես բորոտ։ Այժմ ես ցանկանում եմ մի հարց տալ ձեզ. Հպարտությունը մտավ Ոզյայի սիրտն, այդպես չէ։ Երբ հպարտությունը մտավ նրա սիրտը, նա դարձավ ավելի թե պակաս հոգևոր։ Բոլորդ պատասխանեք։ Ձեզանից շատերը կասեն պակաս հոգևոր, սխալ է։ Նա ավելի հոգևոր դարձավ։ Նա մտավ տաճար երկրպագելու համար, հպարտության եւ կրոնի ոգին ձերկ ձերքի են քայլում եւ զորացնում են մեկը մյուսին, միմյանց քողարկելով։ Հպարտությունը ետ է պահում ձեզ, որպեսզի դուք չընդունեք այն փառքը, որ ավելի կրոնական եք դարձել, իսկ կրոնը ծածկում է ձեր հպարտությունը կրոնական վարքով։ Դուք կհայտնաբերեք հպարտության որոշ ամենաուժգին դրսևորումները որոշ եկեղեցիների 4 պատերի ներսում։ Դուք ինձ հետեք, ուրեմն ինչ է կատարվում։ Վերցրեք մի 16 տարեկան տղա եւ դարձրեք նրան թագավոր 800,000 մարդու վրա։ Եվ եթե դուք 16 տարեկան եք եւ դուք 800,000 հոգու վրա թագավոր եք դրված եւ բավականին իմաստ ունեք, դուք կսկսեք Աստծուն փնտրել, այդպես չէ։ Ճիշտ է։ Այնպես որ նա նույնպես արեց դա, եւ երբ նա սկսեց փնտրել Աստծուն, կատարվեց հետեւյալը։ Սկսեց առաջանալ մի շարժիչ ուժ, որը հոգեվոր էր, քանի որ ամեն ժամանակ, երբ մարդիկ սկսում էին փնտրել Աստծուն, նրանք հաջողակ են դառնում իրենց կոչման մեջ։ Եթե դուք կանչված եք գործողության համար եւ փնտրում եք Աստծուն, դուք ավելի հաջողակ կդառնաք գործարարության մեջ։ Եթե դուք կանչված եք գործարարության համար, իսկ դուք ծառայության մեջ եք, դուք ավելի հաջողակ չեք դառնա։ Ոզյան իր տեղում էր, նա փնտրում էր Աստծուն եւ սկսեց առաջանալ հոգեվոր մի շարժիչ ուժ, եւ ամեն ինչ, ինչին նա դիպչում էր, սկսվեց հաջողվել։ Ես ինիկատի ունեմ, որ նրա մոտ ստացվեց, դուք հասկանում եք, ամեն բան, ինչ նա անում էր, հաջողվում էր, բայց պատահեց այն, որ նա իր աչքը դրեց ամեն ինչի վրա, որ Աստված անում էր իր միջոցով, եւ նա դադարեց անել այն, ինչ որ նա անում էր սկզնականորեն, ինչը եւ առաջ ացնում էր այդ շարժիչ ուժը, դուք ինձ հետ եք։ Նա դադարեց փնտրել Աստծուն իր ողջ սրտով, եւ քանի որ շարժիչ ուժը գործադրված էր եւ զարգանում էր, նա շարունակում էր հաջողակ լինել, թեև այն սկզբնական մղումը, որ գործի դրեց այդ հաջողության շարժ, այլևս չկար։ Եվ ի վերջո նա բարոտություն ձեռք բերեց։ Բարոտությունը հին կտակարանում դատաստանի տեսակ է, նոր կտակարանում դա մեղքի արտաքին դրսևորման խորհրդապատկերն է։ Ես աղոթում էի դրա մասին եւ Աստված խոսեց ինձ հետ։ Թույլ տվեք ասել ձեզ հետեւյալը։ Ես ասում եմ սա սրտի ցավով։ Ես ճանապարհորդում եմ 18 տարիների ընթացքում եւ վերջին 10 տարվա ընթացքում ես չեմ կարող հիշել մեկ ամիս, որ չլսեմ, որ Քրիստոսի մարմնում որևէ ավակ ինչ-որ սեռական մեղքի մեջ է ընկել։ Ուզում եմ ասել, որ դա ցավեցնում է իմ սիրտը։ Եվ աղոթքի մեջ Աստված խոսեց ինձ հետ եւ ասաց, որ թիզ բորոտությունը խորը գտնվող խնդրի արտաքին դրսևորումն է։ Նա ասաց, բորոտությունն այն է, ինչ բոլորը տեսան, բայց խնդրի իրական արմատը հպարտությունն է։ Այդ ծառայողները, որոնք ընկել են, չունեն հորմոնային խնդիրներ, նրանց խնդիրը հպարտությունն է։ Հորմոնների խնդիրը պարզապես դրսևորող մասն է։ Դուք ինձ հետ եք։ Ես հիշում եմ, թե ինչպես մի քանի ամիս առաջ Միացյալ Նահանգների ամենաակնառու առաջնորդերից մեկի կյանքում բացահայտվեց սեռական մեղք, եւ այսօր նա այլևս սառայության մեջ չէ։ Այն հովիվը, որ վերականգնեց ամեն բան, ասաց, որ համար առաջին բանը, որ ես տեսա այդ մարդու կյանքում, հպարտությունն էր։ Հպարտությունն այն էր, ինչը ներգործում էր բորոտությունն այն ամենն է, ինչը երևում է արտաքնապես։ Այնպես որ այդ առավոտյան Աստված ասեց ինձ հետեւյալը. Հպարտությունը պետք է մահանա, որպեսզի դու նորովի կարողանաս տեսնել ինձ։ Որքանով հպարտությունը մահանում է, այնքանով դու կարող ես նորովի տեսնել ինձ։ Բացեք ինձ հետ Ֆիլիպեցիների 3-րդ գլուխը։ Ֆիլիպեցիների ուղված
երրորդ գլուխ։ Ես ցանկանում եմ ցույց տալ ձեզ մեկ այլ մարդու դրական կողմից։ Բոլորդ ասացեք դրական կողմ։ Ես սիրում եմ դրական կողմը։ Մենք նայելու ենք Պողոս առաքյալին։ Ֆիլիպեցիների թղթի այս գլխում Պողոսը խոսում է անձամբ իր մասին, ավելի շատ, քան ցանկացած այլ տեղերում ողջ Աստվածաշնչի մեջ։ Նա սկսում է 4-րդ խոսքից ասելով, թեև ես վստահություն ունեմ մարմնի կողմից էլ, եթե մի ուրիշը կարծի, որ մարմնով վստահ լինի, ավելի եւս ես։ Խոսք 5. Տեսեք, թե ինչ է նա սկսում անել։ Նա սկսում է թվարկել բոլոր իր հաջողությունները, ձեռքբերումները եւ այն կարգավիճակը, որ նա ուներ մինչեւ Հիսուսին հանդիպելը։ Նա ասում է. 8-օրվա թլպատված Իսրայելի ազգից, Բենյամինի ցեղից, եբրայցի եբրայցիներից, օրենքի կողմից փարիսեցի։ Այժմ դու պետք է հասկանաք, թե ինչ է նշանակում եբրայցի եբրայցիներից։ Այսօր եբրայցի եբրայցիներից արտահայտությունը կնշանակեր աստվածաբանության դոկտոր։ Զեզանից քանիսը գիտեմ, որ եթե դուք աստվածաբանության դոկտորի կոչում ունեք, հասարակությունն առանձնապես չի արձագանքում դրան, բայց այն ժամանակ, եթե դուք ապրեիք Իսրայելում, որը շատ կրոնական ազգեր եւ աստվածաբանության դոկտորի կոչում ունենայիք, դուք իսկապես որ կարեւոր մարդ կլինեիք, հասկանում եք, դուք դիրք կունենայիք։ Լավ, նա ասաց, եբրայցի եբրայցիներից օրենքի կողմից փարիսեցի։ Այժմ դուք պետք է հասկանաք, որ փարիսեցիները մեծ նշանակություն ունեին այդ ժամանակ, քանի որ նրանք ոչ միայն կրոնական, այլև քաղաքական առաջնորդներ էին։ Դա նման կլիներ, օրինակ, եթե Հովիվ Բրայանը լիներ Հովիվ եւ ասենք նահանգապետ խորհրդարական կառավարիչ կամ դրա նման մի բան։ Հասկանում եք, թե ինչ եմ ասում, դուք ինձ հետ եք։ Այնպես որ նա շարունակում է. ջերմեռանդության կողմից հալածող էի եկեղեցուն, օրենքի արդարությանը մտիկ տալով անարատ էի։ Այժմ նայեք, թե ինչ է նա ասում, նայեք, նա ասում է 7-րդ խոսքում. Բայց ինչ բան, որ ինձ շահեր, այն վնաս համարեցի Քրիստոսի համար, եւ հենց ամեն բան էլ վնաս եմ համարում իմ Տեր Հիսուս Քրիստոսի գերազանց գիտության համար, որի պատճառով ամեն բանից զրկվեցի եւ աղբ եմ համարում, որ Քրիստոսին շահ Հեմ։ Ինչ է ասում Պողոսը։ Նա ասում է, իմ բոլոր հաջողությունները եւ ձեռքբերումները, իմ կարգավիճակն ինձ համար աղբ են Քրիստոսին ճանաչելու համար։ Բոլորը տասացեք, աղբ։ Ես կարող եմ շատ անկեղծ լինել ձեզ հետ այս առավոտ, քանի որ այս գլխում ես պատրաստում եմ ցույց տալ այն, ինչը շատերը բաց են թողում։ Կարծում եմ, որ սա Աստվածաշնչում ամենաչհասկացված գլուխներից է։ Այստեղ գրված բառը իրականում չի նշանակում աղբ, այլ գոմաղբ և մարդկային կեղտ։ Եթե դա վիրավորական խոսք է ձեզ համար, ապա այն վիրավորական չէ ինձ եւ Լիզայի համար։ Մեր տան մեջ մանկական տակդիրները, կեղտը եւ գարշահոտությունը սովորական բան էին 11 տարվա ընթացքում։ Լավ, չգիտեմ ինչ դուք, բայց ես պետք է շատ ջանք թափեմ այդ կեղտը մոռանալու համար։ Այժմ դարմացնելով դա իմ մտքում, ես մտածում եմ դրա մասին, երբ այդ ամենն արդեն հեռու է։ Այնպես չէ, որ ամեն օր, երբ հասնում է առավոտյան ժամը 11-ը, եւ ես ասում եմ, «Այ քեզ մեծ բեռ, ես այնպես եմ զգում ինձ, ասես ներսումս մի գունդ լինի»։ Ես պետք է պահեմ դա լավագույն վիճակում, բայց ես պետք է մոռանամ դա, ես պետք է թողեմ դա իմ ետևում, ես պետք է թողեմ դա, եւ կրկին ես պետք է մոռանամ դա։ Ես չեմ վարվում այդպես, դուք հասկանում եք։ Չեմ կարծում, որ ինչ որ մեկը վարվում է այդպես։ Տիկնայք ներողություն, սա վերաբերվում է տղամարդկանց։ Դա այդպես է յուրաքանչյուր վերստին ծնվածի համար։ Նրանց բոլոր աջողությունները, ձեռքբերումները, նրանց ողջ կարգավիճակը, որ իրենց համար ավելի առաջնային են, քան Հիսուսին ճանաչելը, պարզապես կեղտ է։ Բայց Պողոսը կանգ չի առնում այստեղ։ Ահա թե որտեղ են մարդիկ սխալմամբ հասկանում այս գլուխը։ Նա անցնում է մեկ այլ բանի։ Բոլորը տասացեք մեկ այլ բան։ 12-րդ խոսք, նա ասում է, ոչ իբր արդեն բռնած լինեմ, կամ թե արդեն կատարյալ եղած լինեմ, բայց հետևում եմ, անգլերենում շտապում եմ առաջ։ Բոլորը տասացեք, շտապում եմ առաջ, որ միգուցե հասնեմ նրան, ինչպես որ էլ հենց Քրիստոս Հիսուսից բռնված եմ։ Եղբայրներ, ես իմ անձը չեմ համարում, որ հասած եմ, բայց մեկ բան կա։ Բոլորը տասացեք, մեկ բան, ասացեք դա կրկին, ասացեք դա կրկին, մեկ բան կա, յետևի բաները մոռանալով դեպի առաջի լինողներն եմ նկարտում, հետևում եմ, անգլերենում ջանք եմ անում։ Բոլորը տասացեք, ջանք եմ անում։ Թույլ տուր ասել քեզ հետևյալը, սա է վերին կոչմանը հասնելու միջոցը։ Դու պետք է ջանք անես, դու պետք է ջանք անես, դու պետք է ջանք անես։ Ձեզանից քանիսը գիտեմ, որ դուք չեք թրջկոտում դեպի վեր վերին կոչումը, դուք պայքարելով չեք գնում դեպի ձեր վերին կոչումը, այդպես չէ, դուք պետք է ջանք անեք։ Ջանք անել նշանակում է, որ կա հակառակություն եւ դիմադրություն, ճիշտ է։ Նա ասում է, հետեւում եմ դեպի նպատակը, Աստծո վերին կոչման մրցանակին Քրիստոս Հիսուսում։ Այժմ ես պետք է մի պահ կանգ առնեմ այստեղ, լավ, թույլ տվեք պարզապես կանգ առնել այստեղ, որն է վերին կոչումը։ Դուք գիտեք, որ հավատացյալների մեծամասնությունը չգիտեն, թե որն է վերին կոչումը։
թույլ տվեք պարզապես ասել հետևյալը. Այստեղ դուք ֆուտբոլ եք խաղում։ Կարող եք պատկերացնել, որ դուք ֆուտբոլի թիմում եք, դուք մասնակցում եք աշխարհի գավաթի խաղարկությանը, եւ խաղի ընթացքում այնպես լավ եք հարվածում գնդակին, որ այն թռչում է ուղիղ դեպի դարպասի ձախ վերին անկյունը, բայց դա ձեր դարպասն է։ Ուզում եմ ասել, որքան ողբերգական է դա։ Որն է վերին կոչման նպատակը։ Պատասխանը 10-րդ խոսքում է։ Նայեք այստեղ, որպեսզի ճանաչեմ նրան, մտերմորեն։ Այդ ճանաչել բառը նշանակում է ճանաչել մտերմորեն, հարազատորեն։ Վերին կոչման նպատակն է, որպեսզի ես ճանաչեմ նրան։ Ես հիշում եմ 80-ականները, երբ ես ծառայում էի իմ եկեղեցում եւ իրականում գիտեի, որ իմ կյանքում կոչում կա։ Ես ամեն առավոտյան աղոթում էի 1.5 ժամ։ Ես դուրս էի գալիս եւ աղոթում էի այսպես. Աստված օգտագործին ինձ բոլոր ազգերին ավետարանը քարոզելու համար, օգտագործին ինձ դևերին քշելու համար։ Ես շատ կրքոտ էի աղոթում դա։ Երբեմն ես շարունակում էի՝ «Տուր ինձ փրկվածներ, թե չէ ես կմեռնեմ»։ Ես անում էի սա 2 տարվա ընթացքում։ Մեկ առավոտյան Աստված խոսեց ինձ հետ եւ ասաց, որ «Թիզ քո աղոթները չեն ասնում նպատակին»։ Գիտեք, երբ Աստված նման կերպով խոսում է ձեզ հետ, դուք մտածում եք, դու այն երեխայի չես ասում դա, որովհետև մենք այնքան շատ ենք, որ դու շփոթել ես ինձ ինչ-որ մեկի հետ։ Ես աղոթում եմ, որպեսզի դու օգտագործես ինձ ազգերին ավետարանը քարոզելու համար, դևերին քշելու համար, հիվանդներին բժշկելու եւ մեռելներին հարություն տալու համար։ Ինչ դու ինիկատի ունես, երբ ասում ես, որ իմ աղոթները չեն դիպչում նպատակակետին։ Սուրբ Հոգին խոսեց ինձ հետ եւ ասաց, որտիս դու կարող ես քարոզել ավետարանն ազգերին, դևեր քշել, բժշկել հիվանդներին, մեռելներին հարություն տալ եւ ի վերջո հայտնվել դժոխքում։ Ինչ նա ասաց, Հուդան բժշկում էր հիվանդներին, Հուդան ապաշխարություն էր քարոզում։ Նա ասաց, երբ 12-ը վերադարձան, նրանք բոլորն էլ ասացին, որ դևերը հնազանդում են նրանց, եւ նա ասաց, Հուդան դժոխքում է։ Ես երբեք չեմ մոռանա դա։ Ես բառացիորեն սկսեցի դողալ այդ առավոտյան։ Ես ասացի, այդ դեպքում ո՞րն է բարձրյալ կոչումը։ Նա ասաց, այն ինձ մտերմորեն ճանաչելն է։ Դա լիովին փոխեց իմ աղոթքները։ Դուք ինձ հետ եք։ Այժմ տեսեք, թե ինչ ասաց Պողոսը, վերադարձեք խոս 12-ին։ Ոչ թե իբր արդեն բռնած լինեմ, կամ թե արդեն կատարյալ եղած լինեմ, բայց հետևում եմ, որ միգուցե հասնեմ նրան, ինչպես որ էլ հենց Հիսուս Քրիստոսից բռնված եմ։ Եղբայրներ, նայեք այստեղ։ Ես իմ անձը չեմ համարում, որ հասած լինեմ կամ մեկ բան կա։ Բոլորդ ասեք, մեկ բան, կրկին ասեք, կրկին ասացեք, կրկին ասացեք։ Նկատեք, նա չի ասում, կա 2 բան, որ ես պետք է անեմ։ Նկատեք, որ նա չի ասում, կա 3 բան, որ ես պետք է անեմ։ Կամ միայն մեկ բան, որ ես պետք է անեմ, դեպի որը ես պետք է նկրտեմ, Հիսուս Քրիստոսի մտերմորեն ճանաչելը, կամ միայն մեկ բան, եւ դա մոռանալն է։ Ահա թե ինչու եմ ես ծրագրավորում իմ գործունեությունը։ Դուք չեք փորձում անցկացնել ձեր օրը մտածելով, ո՞ ես պետք է շատ կենտրոնացած լինեմ այն բանի վրա, որի համար ես կանչված եմ, բայց ես չեմ կարող ազատել իմ միտքը այն մեծ բեռից, որ ես դատարկել եմ։ Դա աղբ եւ կեղտ է։ Դուք երբեք այլևս չպետք է մտածեք դրա մասին։ Պողոսն այլևս չի խոսում իր հաջողությունների, ձեռքբերումների եւ կարգավիճակի մասին, որպես ավելի կարեւոր, քան Հիսուսին ճանաչելը։ Դա կեղտ է։ Նա խոսում է այն հաջողությունների, ձեռքբերումների, կարգավիճակի մասին, որ նա ձեռք է բերել Հիսուսին ճանաչելուց հետո։ Ահա թե ինչու է նա ասում, «Չեմ համարում, որ հասած լինեմ»։ Նա խոսում է այն բանի մասին, թե ինչ է արել Հիսուսն իր միջոցով։ Անցյալը չմոռանալը կխոչընդոտի, որպեսզի մենք մտերմորեն ճանաչենք նրան, այսինքն հասնենք մեր վերին կոչմանը։ Թույլ տվեք անդրադառնալ մի թեմայի, եկեք նայենք Պողոսի կյանքին։ Բացեք ինձ այդ առաջի Կորինթացիներին 15-րդ գլուխը։ Առաջի Կորինթացիներին 15։ Թույլ տվեք ասել ձեզ, թե ինչու եք դուք բացում այն։ Պողոսը գրեց այս նամակը մեր թվարկության 56 թվականին, այսինքն իր գլխատվելուց 10 տարի առաջ։ Այժմ դուք պետք է հասկանաք, որ մինչ այդ ժամանակ նա արդեն եկեղեցիներ էր հիմնել ողջ Ասիայով եւ արևելյան Եվրոպայով մեկ։ Նա ավելի շատ պատուղ ունեցավ, քան ցանկացած առաքյալ, եւ նա նման էր մեր օրերում մեծապես պատվելի առաքյալներին։ Դուք ինձ հետ եք։ Թույլ տվեք արագ մի օրինակ բերել ձեզ։ Ես հիշում եմ, որ երբ ես աշխատում էի իմ եկեղեցում, կային շատ քարոզիչներ, որոնք հյուր էին գալիս մեզ մոտ։ Լեստեր Սամրալ նույնպես գալիս էր մեր եկեղեցի։ Ինչ որ մեկը հիշում է, թե ով է նա, նա 20-րդ դարի ամենամեծ առաքյալներից մեկն էր։ Ես հիշում եմ, որ երբ ես առաջին անգամ վերցրեցի նրան մեր եկեղեցու մեքենայով, նա 73 տարեկան էր։ Մենք ֆուրգոնով ենք եւ ես ցնցվում էի, բառացիորեն դողում էի, քանի որ աշխարհի մեծագույն առաքյալներից մեկը կողքիս էր նստած։ Լեստերը մահացա 83 տարեկանում, այնպես որ ահա թե ինչպիսին էր Պողոսը, երբ նա գրում էր այս ուղերձը։ Հասկանալի է,
Նայեք, թե ինչ է նա ասում առաջի Կորինթացիներին 15:9-ում. «Որովհետև ես առաքյալներից հետինն եմ, որ արժանի չէ առաքյալ կոչվելու»։ Կարող եք նայել ինձ։ Պողոսն այստեղ մի նամակ է գրում ողջ եկեղեցում և ասում է. «Նայեք բոլոր առաքյալներին և քարոզիչներին, և դուք պետք է հիշեք, որ կային ավելի քան 12 առաքյալներ»։ Ձեզ այնց քանիսը գիտեն դա։ Օրինակ Տիտոսը, Շիղան, Տիմոթեոսը, դուք ինձ հետ եք, Բարնաբասը, և նոր կտակարանը նշում է 23 կամ 24 առաքյալների, իսկ իրականում նրանք շատ ավելի էին։ Բայց Պողոսն ասում է. «Նայեք բոլոր քարոզիչներին, ես նրանց բոլորից ամենավերջինն եմ»։ Ձեզանից քանիսը գիտեն, թե ինչ է կեղծ խոնարհությունը։ Դե խոսեր ինձ հետ, Ավստրալիա, ինչ է կեղծ խոնարհությունը, երբ գիտես, թե ինչ է պետք ասել, բայց իրականում դու ինիկատի չունես դա։ Օրինակ, ո շատ մեծ գործ է, ու դե ես չէի այլ Հիսուսը, բայց մտքումդ ասում ես, ուշադիր նայեք, այդպես չէ։ Գիտեք, թե ինչ է կեղծ խոնարհությունը։ Այն խափեություն է, դա սուտ է, այնպես չէ։ Ձեզ այնց քանիսը գիտեն, որ դուք չեք կարող ստել Սուրբ գիրքը գրելիս։ Միակ պայմանը, որով Սուրբ Հոգին թույլ կտար, որ դա գրվեր Պողոսին կողմից, այն էր, որ Պողոսն իրականում դիտարկեր ինքն իրեն նման կերպ։ Ես բոլոր քարոզիչներից ցածր եմ, դեռևս 10 տարի կամ ինչ իր մահը, իսկ նա ավելի շատ պատուղ էր բերել, քան նրանք բոլորը միասին։ Այժմ տեսեք, թե ինչ է նա ասելու, նայեք 10-րդ խոսքին, «Բայց Աստծո շնորհքով եմ, ինչ որ եմ»։ Ես սիրում եմ այստեղը, եւ նրա շնորհքը, որ ինձանում է, ունայն չեղավ, այլ նրանցից ամենքից ավելի աշխատեցի։ Սպասեք մի րոպե, այժմ նա ասես հակառակն է խոսում, նա ասում է, «Ես ավելի շատ պատուղ ունեմ, քան նրանք բոլորը»։ Դուք տեսնում եք սա, բայց տեսեք ինչ են ասելու, սակայն ոչ թե ես, այլ Աստծո շնորհքը, որ իմ մեջ է։ Լսեք ինձ, Պողոսը գիտեր ավելի լավ, քան ցանկացած այլ մարդ, որ միակ միջոցը, որով նա իրականացրել է այն, ինչը նա իրականացրել է, Աստծո զորացնող ներկայություններ, որ տվել էր նրան կարողություն անելու համար այն, ինչ նա արեց։ Նա կարող էր առանձնացնել ինքն իրեն, լսեք, նա կարող էր առանձնացնել ինքն իրեն այն ամենից, որ ինքն արել էր։ Ահա թե ինչու նա կարող էր տեսնել ինքն իրեն որպես վերջինը։ Ես հիշում եմ 1992 թվականը, Աստված խոսեց ինձ հետ եւ ասաց. «Որդիս, ես ցանկանում եմ, որպեսզի դու գրես»։ Ես ասացի, «Գրել»։ Ես ատում եմ անգլերենը, ցանկանում եմ ասել, որ ես չհանձնեցի անգլերենի պետական քննությունը։ Ես ասացի, «Դու սխալ մարդ ես ընտրել»։ Այնպես որ իմ անհնազանդությունից 10 ամիս անց 2 շաբաթվա ընթացքում 2 կին եկան ինձ մոտ Ամերիկայի 2 տարբեր նահանգներից միևնույն մարգարեական խոսքով, և նրանք ասացին, «Եթե դու չգրես այն, ինչ Աստված տվել է քեզ, որ գրես, Աստված կտա այդ ուղերձը մեկ ուրիշին, իսկ դու կդատապարտվես»։ Երկրորդ կինն ասաց դա ինձ առաջին կնոջից 2 շաբաթ անց, և ասով վախը պատեց ինձ, և ես ասացի, «Ավելի լավ է գրեմ»։ Ես սկսեցի գրել, և կատարվեց հետևյալը. Մտքերն այնպիսի ալագություն էին գալիս, որ ես չէի կարողանում հասնել գրել դրան, և սա այնքան շատ է կատարվել հյուրանոցային ամառներում. Ես դնում եմ ձեռքերս իմ նոթբուքին, և խենթի նման կուտակում եմ այն ի վերջո, և ես վեր եմ թռչում աթոռիցս, և պարզապես ասում եմ, «Օ Աստված, ինչ լավ է, իմ Աստված սահրաշալի է»։ Դուք կասեք, ինչպես կարող է այդքան ամբարտավան լինել։ Ոչ, դա ամբարտավանություն չէ, ինձանից բացի ոչ ոք չգիտի, թե որտեղից են եկել այս գրքերը։ Իմ անունն այդ գրքերի վրա է, որովհետև ես առաջինն եմ, որ կարդացել եմ դրանք։ Դուք ինձ հետ եք, այժմ այդ գրքերը տարածված են միլիոնավոր օրինակներով և թարգմանված են 40 լեզուներով։ Ես գիտեմ, որ դա Աստված է, ես գիտեմ, որ դա Աստծո շնորհքն է, դուք հասկանում եք, դա պաշտպանում է մեզ։ Հասկացեք, մեզանից շատերը չգիտեն, թե ինչ է իրական խոնարհությունը։ Կարծում եմ, որ եկեղեցում մենք իրականում չգիտենք, թե ինչ է իրական խոնարհությունը։ Ես ազնիվ կլինեմ ձեզ հետ, մեզանից շատերը կարծում են, որ խոնար մարդիկ թույլացկան և թուլակազմ են, նրանք ուղիղ են խոսում և կրոնական վարք ունեն և հագնվում են ինչպես 5 սերունդ առաջ։ Դա է խոնարհությունը, դա խոնարհություն չէ։ Գիտեք, շատ մարդկանց մասին աստվածաշնչից, որոնք քայլել են իրական խոնարհության մեջ, սխալմամբ մտածել են որպես ամբարտավաններ։ Նայեք Դավթին, նա գալիս է Լիբանան, փնտրում է իր եղբայրներին նրանց մասին հոգալու համար, իսկ նրանք դիպլոմներով և աստիճաններով մարդիկ են և սավուղի բանակում են։ Նա նայում է իր մեծ եղբորը և նայում է հսկային, «Ով է այս անթլպատ փղշտացին»։ Մեծ եղբայրը, որ վախեցած էր, ետ է նայում և ասում, «Ես գիտեմ այն հպարտությունը, որ կա քո սրտում, վերադարձիր և կերակրի քո ոչխարներին»։ Մի պաս սպասեք, հպարտությունը, որ քո սրտում է, այդ ով է հպարտ։ Մեկ գլուխ ետ գնացեք, մարգարեն գալիս է Հեսեի տուն և ասում է, «Հեսե քովորտիներից մեկը թագավոր է»։ Հեսեն ասում է, «Երևի եղիապն է իմ առաջնեկը, դե նա 180 սանտիմետր հասակ և 112 կիլոգրամ քաշ ունի, նա ռեգբի ամերիկյան ազգային թիմի մարզիչի օգնականն է, նա 4 քաղաքագիտական աշխատություններ ունի և նա վազում է եղիայի նման»։
Իսկ Աստված ասաց, ես անարգել եմ նրան, կար անդամենը մեկ պատճառ, թե ինչու Աստված անարգեց նրա հպարտությունը։ Եղիաբը մեղադրում էր Դավթին նրանում, ինչ ուներ հենց ինքը։ Նայեք այն լրտեսներին, որոնք երբ վերադարձան խոստմունքի երկրից, նրանցից 10-ը շատ խոնար էին, և նրանք ասացին, «Օ, նրանք մեծ են, նրանք հսկաներ են, խոշոր բանակներ ունեն, նրանք մասսայական ոչնչացման զենքեր ունեն, մենք պետք է պաշտպանենք մեր կանանց և երեխաներին»։ Եվ բոլորը ասացին, «Օ, ինչ խոնար մարդիկ են»։ Նրանք առաջին հերթին մտածում էին իրենց կանանց և երեխաների մասին, իսկ Քաղեբն ասում է, «Ինչի մասին եք խոսում, նրանք մեր ուտելիքն են»։ Այդ 10-ը նայեցին Քաղեբին և ասացին, «Դու հպարտ ես, քո կարծիքով ինչ ես դու անում, սպասեք մի պա, ով էր հպարտ»։ Երևի 10-ը լտերսները, նրանք ովքեր մահացան հաջորդ օրը, իսկ Քաղեբը մտավ խոստմունքի երկիր։ Գիտեք, ես կարծում եմ, որ իրականում մենք չգիտենք, թե որն է Աստվածաշնչյան խոնարհությունը։ Գիտեք, ես կարծում եմ, որ իրականում մենք չգիտենք, թե որն է խոնարհությունը եկեղեցում։ Կարող եմ ապացուցել ձեզ, կարող եմ վերցնել 2 րոպե ապացուցելու համար, որ մենք չգիտենք, թե ինչ է խոնարհությունը։ Նայեք Թվոց 12-րդ գլխի 3-րդ խոսքին, նայեք էկրանին։ Բոլորդ կարծացեք այն ինձ համար, նայեք այստեղ, սա զարմանալի, եւ Մովսես մարդը շատ հեզեր, երկրի վրա եղած բոլոր մարդկանցից ավելի։ Օ Աստված իմ, կարող եք պատկերացնել, որ նման մի բան ասվեր ձեր մասին, եւ որ նման բան գրվեր ձեր մասին Սուրբ գրքում։ Դուք երբեք նման բան չեք ասի ձեր մասին, ճիշտ է, բայց կարող եմ մի հարց տալ, ով է գրել Թվոց գիրքը։ Մովսեսը։ Դուք պետք է իրականում խոնար լինեի գրելու համար, որ դուք ամենախոնար մարդն եք աշխարհում։ Կարող եք պատկերացնել Հիսուսին։ Եկեք մի փոքր մտածենք։ Կարող եք պատկերացնել, որ մեր քարոզիչներից մեկում Բրայանը և Բոբին հավանաբար հրավիրել են եկեղեցի, դուրս է գալիս և ասում, «Լսեք, ես ցանկանում եմ ասել ձեզ, որ ես խոնար եմ, թույլ տվեք սովորեցնեմ ձեզ դրա մասին, բայց գիտեք, թե ինչ ասաց Հիսուսը, եկեք ինձ մոտ բոլոր հոգնածներ և բեռնավորվածներ, և ես հանգիստ կտամ ձեզ, ձեր վրա առեք իմ լուծը և ինձ այն սովորեք, որովհետև ես հեզ եմ և սրտով խոնար»։ Հիսուսն ասաց, «Ես խոնար եմ, թույլ տվեք սովորեցնել ձեզ դրա մասին»։ Մենք դարձել ենք դրա այնպիսի հոգևոր անհասանելի մի բառ, որ չգիտենք էլ, թե ինչ է դա։ Պետրոսն ասաց, որ դուք պետք է հագնեք խոնարհությունը։ Ինչպես եք հագնելու այն, եթե չգիտեք, թե դա ինչ է։ Այս հագուստը պարզապես չի ընկել ինձ վրա այսօր, ես այն որոշակի նպատակով եմ հագել։ Դուք պետք է հագնեք այն որոշակի նպատակով։ Ներեցեք, որ ես այսքան ոգևորված եմ, բայց ես իրականում ոգևորված եմ, դուք հասկանում եք։ Բացեք ինձ հետ, բացեք ինձ հետ, ես սպառել եմ իմ ժամանակը, բացեք Եփեսացիների 3-ը։ Այսպիսով համար 1, բոլորդ ասացեք համար 1, ինչ է խոնարհությունը, գրեք սա։ Խոնարհությունը բացարձակ լիովին և ծայրաստիճան կախվածություն է Աստծուց։ Գիտեք, դուք չեք կարողանել որևէ բան առանց նրա։ Եփեսացիների 3, նայեք 7-րդ խոսքին, «Միչև այն կարդալը, նայեք ինձ, ես պետք է ինչ-որ բան ասեմ»։ Աստվածաշնչյան գիտնականների մեծամասնությունը հավատում էր, որ Եփեսացիների թուղթը գրվել է մեր թվարկության 62 և 64 թվականների միջև։ Ես կպարզեցնեմ դա, պարզապես նետերով կրակեք դրանց մեջտեղը, մեր թվարկության 63 թվականը, լավ։ Սա Պողոսի գլխատվելուց 3 տարի առաջ է և Կորինթացիների գիրքը գրելուց 7 տարի անց։ Գիտեք, թե ինչ տեղի ունեցավ այս 7 տարիների ընթացքում։ Նրա ծառայությունը տարերայնորեն տարածվեց։ Ես ասացի, որ այն տարերայնորեն տարածվեց։ Այժմ նա ոչ միայն Ասիայում և Արևելյան Եվրոպայում էր, նա Արևմտյան Եվրոպայում էր և ողջ բնակելի աշխարհում։ Այժմ նա բացահայտ կերպով ավելի շատ պատուղ ունեցավ, քան ցանկացած առաքյալ, որ ապրում էր իր ժամանակ։ Նա հերոս էր։ Դուք հասկանում եք, դուք ինձ հետ եք։ Քո ծառայությունն աճում է երկրաչափական պրոգրեսիվ, թեև դու սկսել ես դանդաղ, ինչպես պատուղ բերող ծառը, ամեն բան դանդաղ սկսեց, բայց դա հանկարծակիորեն եկա։ Նա այս աննախադեպ աճի մեջ էր, նա բանտում էր իր ծառայությունն, աննախադեպ աճ էր ապրում։ Դուք ինձ հետ եք։ Այժմ տեսեք, թե ինչ է նա ասում գլխատվելուց 3 տարի առաջ, խոսք 7, «Որի ես սպասավորը եղա Աստծո շնորհքի պարգևի պես, որ տրվեց ինձ, նրա զորության ներգործելու պես, ինձ ամեն սուրբերի յետինիս տրվեցավ այս շնորհքը»։ Նայեք ինձ, նա պարզապես գրեց և ասաց, «Ես ամենացածրն եմ յուրաքանչյուր սրբից, ետևի շարքում և ետևի պատշգամբում նստածներից, ձեզ այնց քանիսը գիտեմ, որ դուք չեք կարող գրել քաղաքականորեն ճշգրիտ ժարգոնով, երբ դուք գրում եք սուրբ գիրքը, դուք չեք կարող գրել կեղծ խոնարհությամբ, միակ պայմանը, որով Սուրբ Հոգին թույլ կտար, որպեսզի Պողոսը գրել, ես բոլոր սրբերից ամենացածրն եմ, այն էր, որ նա իրականում այդպես դիտարկեր ինքն իրեն, այնպես որ Աստված թույլ տվեց, որպեսզի նա գրեր դա, քանի որ ի վերջո նա հասավ դրան»։ Ինչ են նա անում։
Նա ջանում եւ նկրտում է դեպի ճշմարիտ խոնարհությունը, քանի որ նա ցանկանում է ավելի մտերմորեն ճանաչել Հիսուսին։ Դուք հասկանում եք սա, եւ եթե դուք նայեք նրա կյանքի վերջին, ապա նա մոտավորապես 65 թվականին մի նամակ գրեց Տիմոթեոս անունով մի տղայի։ Եվ գիտեք թե նա ինչ ասեց Տիմոթեոսին։ Նա ասաց. Քրիստոս Հիսուսն աշխարհ եկավ մեղավորներին փրկելու, որոնցից առաջինը ես եմ։ Նա ասաց, նա իր ողջ մարդկությանը, ես նրանցից ամենացածրն եմ։ Ինչ է նա անում, նա նկրտում է։ Սաղմոս 25, կարծում եմ, որ սա ավելի լավ տեղ է, Սաղմոս 25, մի քանի րոպե սպասեք, եթե բացել եք, կարծում եմ ես գտա այն։ Լավ, այն էկրանի վրա է։ Նայեք այստեղ, խոսքինը, գլուխ 25, նայեք էկրանին, հեզահոգիներին բոլորդ ասացեք, հեզահոգիներին, նա այսինքն Աստված սովորեցնում է իր ճանապարը, խոնար Աստված ցույց է տալիս կամ սովորեցնում է իր ճանապարը։ Կարող եմ մեկ այլ խոսք հիշեցնել ձեզ, հույսով եմ, որ դուք հասկանում եք սա, Աստվածաշունչն ասում է Սաղմոսներում, որ նա իմաց արավ իր ճանապարները, Մովսեսին, Իսրայելի որդկանց միայն իր գործերը։ Ինչ է նշանակում, որ Իսրայելը գիտեր նրա գործերը։ Իսրայելը ճանաչում էր Աստծուն ըստ այն, թե ինչպես էր Աստված պատասխանում իրենց աղոթներին։ Գիտեք, թե որքան քրիստոնյաներ կան եկեղեցում, հատկապես Ամերիկայում, որոնց փոխհարաբերություններն Աստծո հետ հիմնականում սահմանափակված են այն բանով, թե ինչպես է պատասխանում իրենց աղոթքներին։ Իմ աղջիկը հիվանդ էր, մենք աղոթեցինք, նա բժշկվեց, մենք կարիք ունենք, մենք սերմ ցանեցինք, մեր կարիքը բավարարվեց, նրանք գիտեին նրան այն բանով, թե ինչպես են նա պատասխանում իրենց աղոթներին, այսինքն նրանք գիտեին նրան իր գործերով, Մովսեսը գիտեր նրա ճանապարները, շատ անգամ Մովսեսը գիտեր, թե ինչ է Աստված անելու, մինչև որ նա անում էր դա, ինչու, որովհետև Աստված ցույց էր տալի նրան, քանի որ նա սովորեցնում էր հեզահոգիներին իր ճանապարը, լսեք, միգուցե սա էր պատճառը, թե ինչու Մովսեսն ավելի լավ գիտեր Աստծուն, քան թե ողջ իր սերունդը, ուշադիր լսեք ինձ, ես ցանկանում եմ, որ բոլորդ նայեք ինձ, ես չեմ ցանկանում, որպեսզի դուք բաց թողեք այն, ինչ ես ասում եմ, հնարավոր է արդյոք, որ պատճառը, թե ինչու Մովսեսը ճանաչում էր Աստծուն ավելի խորը, քան իր ողջ սերունդն այն էր, որ նա ամենախոնար մարդն էր իր սերունդների մեջ, որովհետև նա ամենախոնար մարդն էր ողջ աշխարհում, ուշադիր լսեք ինձ, միգուցե սա է պատճառը, թե ինչու Դավիթը այնքան մտերմորեն էր ճանաչում Հիսուսին, այնքան մտերմորեն էր ճանաչում Աստծուն, որ նա անցավ Թագավորի օծությունից եւ մտավ Մարգարեայի օծության մեջ, Դավիթը մտավ մարգարեական ոլորտ, Հիսուսի մասին սաղմոսների մեծամասնությունը Դավիթինն են, նա անցավ Թագավորական օծությունից Աստծուն մտերմորեն ճանաչելու շնորհիվ, ու Աստված իմ, նա տեսավ Մեսիային, միգուցե պատճառն այն է, որ նա ամենախոնարն էր իր ողջ սերնդի մեջ, նայեք սաղմոսած գիրքը, նա մշտապես ասում է, այս խեղճ մարդը, այս աղքատ մարդը, այս խոնար մարդը, Դավիթը ֆինանսապես աղքատ չէր, նա արծաթի պահեստներ ուներ, ինչն է նիկատի ուներ, երբ ասում է աղքատ եմ, դա նշանակում է ես խոնար եմ, լսեք, հնարավոր է, որ Պողոսն այնքան մտեր մորեն էր ճանաչում Հիսուսին, որ ի վերջո Պետրոսը, դուք պետք է հասկանաք, որ Պետրոսն անձամբ քայլում էր Հիսուսի հետ 3 տարվա ընթացքում, բայց Պողոսն այնքան մտերմորեն գիտեր Հիսուսին, որ Պետրոսը գրում էր իր երկրորդ թղթում անմիջապես իր կյանքն ավարտելուց առաջ։ Այս Պողոսն այնքան մտերմորեն է ճանաչում Հիսուսին, որ երբեմն դա փակուղի է բերում ինձ, եւ ես շատ դժվարությամբ եմ հասկանում նրա նամակները։ Ահա մեկը, որ անձամբ 3 տարվա ընթացքում քայլել է Հիսուսի հետ, եւ նա ասում է, որ այս Պողոսը, որ երբեք Հիսուսին չի տեսել, ես ինիկատի ունեմ երկրի վրա, իր երկրային ծառայության ժամանակ, նա ասում է, որ Պողոսը ճանաչում է նրան այնքան խորը, որ ես նույնիսկ չեմ հասկանում որոշ բաներ իր ասածներից։ Ինչու? Որովհետև մենք կտեսնենք նրան այնքան, որքան որ զարգացնում ենք ճշմարիտ խոնարհությունը մեր կյանքում, եւ որքան ավելի ենք մենք տեսնում նրան, այնքան ավելի ենք նմանվում նրան, որովհետև մենք կկերպանանա փոխվենք իր պատկերով փառքից դեպի փառք եւ փառք։ Բացեք Եսայային, ես կավարտեմ այստեղ, սա վերջին տեղն է, այժմ նայեք ինձ հետ։ Մինչև մենք կարդանք սա, գիտեմ, իմ ամենասիրելի Աստվածաշնչյան խոսքերից մեկը Հակոբոս 4:8-ն է. «Մոտեցեք Աստծուն, և նա կմոտենա ձեզ»։ Գիտեք, թե ինչի հետ է Հակոբոսը կապում այս խոսքը խոնարհության։
Խոսք 6-ում ասված է, բայց խոնարհներին շնորհք է տալիս։ 10-րդ խոսքն ասում է, խոնարհեցեք տիրոջ առաջին, և նա կբարձրացնի ձեզ։ Բոլորդ ասացեք, կբարձրացնի ձեզ։ Որտեղ կբարձրացնի ձեզ։ Նայեք Եսայա 57:15-ը, որովհետև այսպես է ասում, բարձրը և բարձրյալը, հավիտենականության մեջ բնակվողը և որի անունը Սուրբ է, ես բնակվում եմ։ Բոլորդ ասեցեք, բնակվել, ես չեմ փնտրում Աստծո այցելությունը, ես ցանկանում եմ նրա բնակությունը, ես բնակվում եմ բարձրում և Սուրբ տեղը, բայց լինում եմ կոտրած և խոնար հոգի ունեցողի հետ, որ խոնարների հոգին կենթանացնեմ։ Աստված ասում է, դուք ցանկանում եք, որպեսզի ես բնակվեմ ձեզ հետ, դուք ցանկանում եք բնակվել ինձ հետ բարձր տեղերում, ուրեմն խոնարեցրեք ձեզ։ Լսեք կամի բան, որ ես հայտնաբերել եմ Սուրբ գրքում, և ահա այն. Եթե մենք չխոնարվենք, Աստված ասում է, որ նա կխոնարեցնի մեզ, որովհետև նա սիրում է մեզ։ Նա չի ցանկանում, որպեսզի մենք ընկնենք միևնույն մեղադրանքի տակ Սատանայի հետ, այնպես որ գուշակեք, թե ինչ է պետք։ Ես ցանկանում եմ օգտագործել այս վերջին 5 րոպեները, որ ունեմ, եւ ես ցանկանում եմ, որպեսզի դուք խոնարեցնեք ձեր գլուխներն ինձ հետ, եւ որպեսզի դուք ազնիվ լինեք ինձ հետ։ Ես ցանկանում եմ, որպեսզի մենք բոլորս աղոթենք միասին, լավ, բայց ես ցանկանում եմ, որպեսզի դուք խոնարեցնեք ձեր գլուխները։ Խնդրում եմ, թող բոլորը բացի ծառայողներից մնան իրենց տեղերում։ Մնացեք ձեր տեղերում։ Ես ցանկանում եմ, որպեսզի դուք մոռանաք ձեր ամուսիններին կամ կանանց, որոնք ձեր կողքին են, ես ցանկանում եմ, որպեսզի դուք մոռանաք ձեր երեխաներին։ Այժմ դա կարևոր չէ։ Ես ցանկանում եմ, որպեսզի դուք հարցնեք ինքներդ ձեզ. Արդյոք դու մի փոքր իմաստ ունեք դարձել ձեր սեփական աչքերում։ Միգուցե դուք սայթաքել եք, կարծելով, որ ավելի լավն եք, քան ուրիշները։ Միգուցե դուք անտեսել եք այն փաստը, որ դուք ամբողջովին և բացարձակապես կախված եք նրանից, և որ ոչինչ չեք կարողանել առանց նրա։ Արդյոք դուք սովորել եք, թե ինչպես է պետք սեղմել կոճակներն առանց նրանից իրականում կախված լինելու։ Եթե այս հարցերից որևէ մեկի պատասխանը դրական է, և դուք ասում եք, «Ջոն, կարծում եմ, որ իմ մեջ մի փոքր հպարտություն է սողոսկել, և ես ցանկանում եմ, որպեսզի այն դուրս գալ, որովհետև ես ցանկանում եմ ավելի մտերմորեն ճանաչել նրան», ապա ես ցանկանում եմ, որպեսզի դուք բարձրացնեք ձեր ձեռքերը, և ես ցանկանում եմ աղոթել ձեզ հետ այս առավոտ։ Բարձր պահեք ձեր ձեռքերը։ Ես տեսնում եմ, որ դալիճի 80%-ը բարձրացրել են ձեռքերը, միգուցե 85%-ը։ Այն մարդիկ, ովքեր բարձրացրել են իրենց ձեռքերը, ոտքի կանգնեք, ես կանգնած եմ ձեզ հետ։ Ես ցանկանում եմ, որպեսզի դուք խոնարեցնեք ձեր գլուխներն ինձ հետ։ Մենք հենց հիմա Աստծո ներկայության մեջ ենք։ Ես գիտեմ, որ դուք մտածում եք, «Աստված, ես նստած եմ այստեղ երրորդ պատշգամբում»։ Եթե դուք լսեք ձեր սրտով, եթե դուք զգաք ձեր սրտով, դուք կիմանաք, որ նա հենց այստեղ է։ Նա նույնքան զորավոր է այդտեղ, որքան որ բեմի վրա։ Ես ցանկանում եմ, որպեսզի դուք մոռանաք ձեր կողքին կանգնածներին, ես ցանկանում եմ, որպեսզի դուք մոռանաք նստածներին։ Դա նշանակություն չունի, ես ցանկանում եմ, որպեսզի ձեր սրտերում դուք նայեք Հիսուսին։ Աստվածաշունչն ասում է, «Սկզբում մոտեցեք Աստծուն, ինչպես ենք մենք մոտենում նրան, մեր սրտին նայելով, քանի որ Աստծո արքայությունը մեր մեջ է»։ Այնքան շատ քրիստոնյաներ են փորձում մոտենալ Աստծուն, գահի սրան մոտենալով իրենց մտքում, որ միլիոնավոր կիլոմետր հեռու է։ Միակ բանը, որ դուք պետք է անեք ձեր սրտերին նայելն է, որովհետև Սուրբ Հոգին այնտեղ է։ Եվ երբ դուք նայում եք և տեսնում եք նրան, դուք Աստծո ներկայության մեջ եք, դուք Հիսուսի ներկայության մեջ եք գահի սրահում։ Այնպես որ ես ցանկանում եմ, որպեսզի դուք անեք դա։ Ես ցանկանում եմ, որպեսզի դուք փակեք ձեր ֆիզիկական աչքերը։ Ես ցանկանում եմ, որպեսզի դուք նայեք ձեր սրտին։ Եթե դուք կարողանաք տեսնել նրա դեմքը, ես ձեզանից ոմանք հայացք կգցեն նրա վրա, դուք չեք տեսնի զայրացած և գարշելի հայացք։ Դուք տհաճություն չեք տեսնի, դուք կտեսնեք ամենաքնքուշ, ամենասիրող աչքերը, և նրա ուշադրությունը բացարձակապես ձեզ վրա կլինի։ Դուք այնքան թանկ եք նրա համար, ես ցանկանում եմ, որպեսզի դուք խոսեք նրա հետ ու նայում եք, քանի որ այստեղ Աստծո ներկայությունն է։ Ես ցանկանում եմ, որպեսզի դուք ասեք ինձ հետ, «Երկնային Հայր, բարձր ասեք դա, բարձր. Երկնային Հայր, շնորհակալություն, որ խոսեցիր ինձ հետ այս առավոտ քո ծառայի միջոցով. Ես գիտակցում եմ, Տեր, որ ես մի փոքր իմաստուն եմ դարձել իմ աչքերում. Ես դիտարկում եմ ինձ ավելի բարձր, քան ուրիշներին. Ես թույլ եմ տվել, որպեսզի իմ մեջ կարծրությունը մտնի. Ներիր ինձ, որ ես լիովին կախված չեմ քեզանից. Ես ապաշխարում եմ ամեն տեսակի հպարտությունից, և այս առավոտ իմ սրտում ես որոշում եմ կայացնում ձգտել խոնարհությանը, ճշմարիտ խոնարհությանը, որպեսզի ես կարողանամ ճանաչել քեզ, Հիսուս, այնքան մտերմորեն, որքան որ մարդը կարող է ճանաչել քեզ. Ես խնդրում եմ սա Հիսուսի անունով, որպեսզի դու շնորհք տաս ինձ քեզ ճանաչելու համար. Ես ցանկանում եմ ճանաչել քեզ, ես խնդրում եմ սա Հիսուսի անունով, ես հանձնում եմ սա քեզ Հիսուսի անունով. In Jesus name. Amen. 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 Amen.
Մենք վստահ ենք, որ այս ուղերձ նորություն է ձեր համար։ Միջազգային ավետաբերը ցանկանում է կապ հաստատել ձեզ հետ։ Տեղեկությունների համար այցելեք մեր ինտերնետային կայքը www.messengerinternational.org.hu կամ կապվեք մեզ զանգահարելով 1-800-648-1477 հեռախոսահամարով, Ավստրալիայում 1-300-650-577 և Միացյալ Թագավորությունում 0870-745-5790։ Դուք կվերափոխվեք Աստծո զորությամբ։